Երբ հասնում են բլուր, այնտեղ հանդիպում են թշնամու մի ջոկի, որը դարանակալ սպասում էր տղաները։ Տղաները հազիվ են բրծնում թշնամու ձեռքից, դեռ մի քանիսն է վիրավորում են։ Հրամանատարը ներողություն է խնդրում, որ սխալ հրամանատարը, որ նախորոք հետախուզ չի ուղարկել տարածքը զննելու համար, բայց դրանից վիրավորները չեն բուժվում, նորից է ներողություն խնդրում, բայց չեն բուժվում, հասկանում է իր սխալը, էլի չեն բուժվում։ Սխալներ կան Հայրապետյան, որ աններելի է հրամանատարի համար։ Արա համ, բայց դու ջոգիր ոնց մենք կենթանի մնացինք, մի ժվոյի էլի ապեր։ Արա գագարեն, արես մերնում կո ռուսեր ենին, արա։ Ինչի սխալ ասեցի, հա։ Հա, բայց ի՞նչ ախպեր, արա մի ժիվոյ ախպեր, այդ տենց է ճիշտը, գակ։ Ապե չէ, տենց էլ ճիշտը չի, համով, արա մի խարնի էլ ինձի ապեր, մի ժվոյի տրուպ, այդ տենց է ճիշտը։ Արա գա տրուպը որն ապեր։ Տրուպը, համո ջան, էդ ուզում ասի, որ իբր մազից պրծանք, էլի հասկանում ես։ Արա բայց համ, հալալա ես տղուն, արա ես չլնեի ապեր, դու հիմա հայտնվել էր վերևներում, այն աշխարհում ապեր։ Արա սրաննա յարա, ինձի տարակցիր զորով յուլի բերան, հիմա էլ ասում ես ես չլնեի, հելնելու էր երկինք, հա։ Արա դե ճիշտ են էլի ասում, որ լավություն անողի գլուխը ծակա, արա որ ես չլինեի, չէ, դու հիմա հելի կանգնել էիր ու ամենահետաքրքիր մեշենն էիր դառը ապեր։ Արա գագու ջան, արա բայց դու ինձ ասեցիր հելի երևա, որ հանգր չկրակեն։ Հա համո ջան, ասեցի ապեր, արա բայց ես ասեցի քո կյանքի մասին մտածելով, քո ներկայի, քո ապագայի մասին մտածելով, չէ համո ջան։ Արա գագ ջան, մի նեղվի ախպերս, ոչինչ, անցածը լինի ախպեր։ Արա ռուսը ոնց ասում գա, արա ասում ա բետեի միրի մի ժիվոտնի ախպեր։ Արա 100% համո ջան, արա ոնց ասում, արա 100% համո ջան։ Արա, արա, արա գագ, արա բայց դու պատկերացնում ես, արա մենք ինչ պատասխանենք տալու Մելոյին, Արմանին, հեսա մեզի կանչելու են, ասելու են ինչի եք պարկե, ես շատ գիտեմ ինչ, ինչ ենք ասելու, հա մեզի ասելու են ու ասելու են ախպեր։ Արա հալավ դու խես մտածում, որ համո ջան, ներվերներներս կանջատենք ապեր, ինչքան ուզում են թո ասեն, իրանք կհոգնեն համո ջան, ապեր մարդ, ապեր մարդ, պետք է մի քիչ պադոշ լինի էլի ապեր, որ պադոշ չեղար, չէ, հա կներվայնանաս ապեր։ Արա էդ էլ ես դուզն ասում էլի գագո ջան, արա ես ու դու ախպեր զգացմունքային տղեկ ենք ախպեր։ Վերջ համո ջան, այսօրվանից էլ հուզվել մուզվել չկապե, ռուբիլնիկներս անջատում ենք ու տենց ծառայում ենք, հավատա ինձ համո, ճիշտ է տենց ա։ Արա գագո ջան, արա ես արա քո խոսքերին հավատում եմ, արա հավատում ախպեր։ Տղեկ, Մելոն ձեզ կանչում ա։ Վերջ համո, ռուբիլնիկը տապե, օբջից անջատում ես, եղա։ Դու դե չորտ վաշտը բավշի դարդեցա։ Բայց այդ Հայրապետյանի չի է, ինքը տես սերժան չի, որ թողնի գնա։ Սամ տեսիս միջև ծառայության վերջ, դու սպես կծառայես, թե չեմ եմ կենես։ Մինաս, եթե ինձնից կախված լինի, ոչ մի չեպ էլ չի լինի։ Դե շխիջդ մերի երա էլ եմ ինչ կենի, վերջում, հա, կոնե ամենա վերջում։ Ապե չէ, չլսես սրան, ոչ իմ բան չանեց, ոնց ծառայել ես, տենց է ծառայի, հանգիստ նորմալ ծառայի գնա տու։ Մես վաղթվա խելքը դեն վաղթ բերետ է անիրելի, աղջիկները հետևից էլ կվացիր, կեզ է դեմ ձր, մի բայտե գիտես իշկ եմ ատացիր, էդ աղջիկան ուրդեղ պերնեմ ոտները կճարտը։ Չէ արա, սիրում ոտեր ունեք։ Չէ սիր է ձր, լսա, կվացիր թե չէ։ Իրուր վազեմ, վազեց էլ է։ Ոչինչ, ես թող կեզ դաս լինի վարոս, որ նորմալ ծառայես, այ հենց սկսեցիր նորմալ ծառայել, չէ, կոճումդ վերականգնելու է։ Իսկականից ապ, էդ կոճում հիմար պանը մտի մտածենք, բրի վարոսը մետեղ եմ երևակ, հասկնակ չինեմ,
հերոսություն պետք է ունենա, խիզախություն, այդ կարգի բանը պետք է ունենա, էլի։ Այն ուրագի նորմալ է։ Չորրորդ վաշտի սերժանտ է։ Որ չգարդ կանի մոդը ճպճվան, մեր օպեն պարոն կապիտան մի կրագեք։ Կար մեզի գյոզելով սե, մենք վարոսին սենք, վարոս ներտարսեր, մեր օպեն պարոն կապիտան մի կրագեք, ընդեղ մարդ կա։ Ավտոմատ դուսկուկը ու սմարտը կյանքը փրկեց այդ զինվորների ու վսյո կոչում են ետ կուդային, պրոստե ապսես, այդ շանսը ձերեց սպաս թողին։ Հետաքրքիր տղա է Տալման, արա։ Հվե աղբեր ջան, դուք պատկերացնես, հիմի սերժանտի լիշկեք արդեն վագոնների վրա կիրնի։ Տորասը ուր ես վրազում, արա։ Հվե աղբեր ջան, ուր կվրազնես, ես չեմ ասնա։ Պատկերացրա մի Բաղդասարյանը կանչելու քեզ իր կաբինետ, ձեր Մալադեց Վարոսյան, ապրիս, դու ապացուցեցիր որ կռնա սերժանտի ենից։ Արա ես եմ մտածում եմ ասում այդ Արման ասում, ոչ էլ նորմալ քելքի գլխին կարքի տղա։ Դու չէ արա, կարսինի մեկնարա։ Ասա դես բանկարի մեզ ասարի, քեզ վրազում արա։ Ի Լավելի արա։ Արա Վարոս, չէ շոգում որ ներվերդ է ուտում արա։ Արա բայց ճիշտ բան ասում։ Ճիշտ բան եմ ասում, իհարկե ճիշտ եմ ասում։ Դու ի՞նչն ճիշտ ասում ես։ Այդտեղ վազում էր որ մի վարկյան շուտ տենար իր զինվորների վիճակը ո՞նց է։ Հապա կարծինը։ Չէ բայց հանակ հանակ դի բանը մտածենք որ կոչում են երդա։ Օգնել էի, օգնել էի Սեյք Արման ջան, օգնել ենք, քիչ հանգստանանք, նոր շարունակենք աշխատելը։ Այդ տղա դու քեչ չեքե օգնե, դու պրոստը գլուխ կպայ։ Լավ տղեք անցած լինի, ինչ հեղը եղել է, բայց աս վերջի անգամ լինի։ Եմ վախը որ դուք եք կերել ձեզ հերիք արդեն, գնացեք։ Դու ինչ վախ, վախն է ոնց համար առիթ է էլի, այդ վախը չեղներ իսկականից պատերին կուդայի նոր իմանային, վախ ինչ բան է, դավա եղեք ստեղի։ Եվ այդպես տղաններ, ես գտա թե ինչպես կարելի է աշխատել այդ ծրագրով։ Ճիշտ է, սկզբում շատ տկնեցի։ Ե այդ տկնիկ, արա նորմալ խոսա էլի, կարող ես ներվայնացը ցալիս քեզ դեմ խոսել սովորացնեմ։ Վարոս ջան, ես այլ կերպ չեմ կարող խոսել։ Այլ կերպ չեմ կարող, այն կերպ չեմ կարող։ Մեկը, այսպես թե այնպես վերջույթները տայպանելու եմ, կսմթելու եմ։ Այս կերպ, այլ կերպ, այն կերպ, ցես խոսալու փոխարեն ինչներ հայատ, դուզ գյունի խոսալ սովորեի։ Այդ բռիներն ինձ պետք է խոսել սովորեցնեին, իրենք անգամ իրենց անուն ազգանունները չէին կարողանում գրեին։ Լսի, իրենք կարող է իրենց անուն ազգանունը գրել չգիտեին, բայց իրենք կյանքի դպրոց են անցել։ Ու դու գիտես այդ ո՞րն է։ Ո՞րն է։ Հիմա ասեմ իմացի, այդ կրթությունը։ Նայ, հիմա որ դու մի հատ ասպիրանտուրա ավարտես, չէ՞, հետո մի հինգ հատ էլ ինստիտուտ սենց վրա վրա ավարտես, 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 սենց որթան կարմիր դիպլոմով, մեկը, այդ գիտելիքները չես կարա ունենաս, որովհետև այդ գիտելիքները տալիս են կյանքի դպրոցը, իսկ բանակը կյանքի ինստիտուտն է, հասկացա՞ր։ Ունես մի արա հանկարծ միամի լիկվիդ մնաս։ Տղեք, մեր նոր գրադարանավարուհուն տեսել եք։ Ջահապ է, լավ, լավ։ Ապա ես չեմ տեսե, բայց ասում եմ բոմբա, լավիկնա վերջնա, տես բան չկա։ Կոչ արա տանեմ, հարա կարծավսեք ու վարդան գիկ վերցենք։ Չել, հոպելը, վեր ենքը, ոչ մեկ, ոչ մետեղ չի գրում։ Ամա ժարու ժոն, աղբեր ժոն, ոչ ենք հետում չգանք, հետում ենք միատ մայենք անք, էրի կարող ավամ։ Հարա չէ ասկացան, կարող ակ գիտես քո համար ծուցա արդեսը, գնանք նայենք գալ, ի, վեր, ոչ մեկ, ոչ մետեղ չի գնում, պարզա։ Let's stroll right half towards dirty minds when you cross my way. I like just you and I. Ճարա դեր ճարա տոնը մարա բռնե քնձի բողի քնձի արա չի դարձան քսեմ քաթուն տոք սխկեմ ծնանարա բռնեցի ու բաղուշ գադա դու սե կովարա էսի արա թե ասա քո ինչ գործն արա եկ կեթալ չի կեթա կգան քեն թող եկ լարա թող
Սերիալի գլխավոր հովանավորն է